Hei, să-mi spasă de ea asta în aia, men cât ne vom men, are gătăt ni marzo. Au! Cum că dacă ți? Hai pe și. O lu de ară, ce se avea în apărată pe cameraman, are you right? Men, ca să-ți bani în cunețe merg tână. Camut. Camut în cunețe. Un partadir hrățne lov. Bun, ce hrățne? Հաղորդման հովանավորն է դոկտոր Ձի կլինիկան։ Դոկտոր Ձի կլինիկայում ձեզ կդիմավորի տարիների փորձառություն ունեցող բժիշկ ստոմատոլոգների թիմը։ Կլինիկան համագործակցում է ինվիտրո լաբորատորիաների ցանցի հետ։ Ավելի քան 4000 տեսակի անալիզ կարող եք հանձնել կլինիկայում կամ հարկ եղած դեպքում մեր բուժքույրը կայցելի ձեր տուն։ Hey, sans pasar de esta na yev men gtnvum enk aragatsotni marzum. Norit aragatsotni marza, inchu? Vorov hetev yes aisel varushelem aitselel aghat Աղցք, նո, մոժդյան խնդրում եմ տարերով, տարերով ասա ասեմ, Ա, Ղ, Ցք, Աղցք, Աղցք, շուտ ասեիք, տանջվում եմ ես կան, և մենք գտնվում ենք ձորաբ գյուղում, որտեղ հնագետների կողմից հայտնաբերված է ամենա եզակի և Արրեկավոր դամբարաններից մեկը Արշակունիների դամբարանը։ Ենթադրվում է, որ դամբարանը եղել է երկարկանի, որը բաղկացած է կիսագետնափորդ ապանատնից և վերնահարկից։ Այստեղ նաև հնագետները գտել են քարե սունդուկներ, որոնց մեկի վրա եղել է փորագրված խաչ։ Եվ որի մեջ նաև հայտնաբերել են փոշի աճումներ։ Այս կամարաձև դամբարանի մուտքի վերևը մենք կարող ենք նաև տեսնել թագավորական որսից փորագրված բարելև, որը ոնց երևում է պատկանում է 4-րդ դարի։ Նաև վերևում 5-րդ դարում կառուցվել է բազիլիկա տիպ եկեղեցի, որը չի պահպանվել։ Դե ինչ փորձենք մտնել ներս, իհարկե տատս ասում էր, որ պետք է ներողություն ասել, որ մենք ներխուզում ենք եւ խանգարում ենք իրանց հանգիստը։ Փորձեցինք Ըստ Փավստոս Բյուզանդի Պարսիկ շապուհ 3-րդ արքան 364 թվականին գravelով Անի կամախը այնտեղ բացել է հայ թագավորների գերեզմանը եւ փորձել է աճունները տեղափոխել Պարսկաստան։ Որովհետեւ հետանոս Պարսիկները հավատում էին, որ մեր հայ թագավորների ոսկորների հետ իրենց աշխարհ են տեղափոխելու մեր թագավորների փառքը, բախտն ու խաչությունը։ Սակայն Վասակ Մամիկոնյանս պարապետը Արարատյան դաշտում հաղթելով նրանց խլեց աճունները եւ թաղեց Աղցք գյուղում փառք Աստծու տենցելա լինում բաց համարվում է որ այս դամբարանը թագավորական ընտանիքի կամ ընտանիքների դամբարանը, քանի որ այստեղ կան երկու խորշեր եւ հնագետները հայտնաբերել են այստեղ ոչ միայն տղամարդկանց կամ ոչ միայն մեկ հոգու կամ երկու հոգու աճուններ, բայց նաեւ երեխաների կանանց փոշիացած աճուններ եւ նաեւ համարվում է, որ այս դամբարանը ոչ միայն քրիստոնյա ժամանակաշրջանի թագավորների դամբարանը, բայց նաև հեթանոսական։ Ես շատ հպարտ եմ, որ մենք այս ամեն ինչը կարող ենք նկարել։ Հիսո, փորվածություն կա։ Ես մի քիչ տանց ոչ տեքստային բան ասեմ, եթե ձեռքս բարձում եմ ոցինա մեջը, այնքան հավասար է ամեն ինչը փորված, որ դու չես հավատում, որ դա 4-րդ դարի աշխատանք է, բայց իրականում տենց է։
եւ գույնը կարմիր է։ Իդեպ տարբերվում է, որտեղ ներսում ամեն ինչը սև եւ մոխրագույն է, բայց այս մեկը կարմիր, կարմիր տուֆից է։ Նաեւ երբ նայում ես այս մուտքի դրան հատվածը, դու տեսնում ես, որ այդտեղ ինչ-որ դրան տեղ ես հասկանում, որ սա դուռ է եղել 4-րդ դարում։ Եվ չգիտեմ, ոնց է այս ամեն ինչը փակվել եւ ոնց է հետո բացվել, բայց երևում է, որ է տեղել է։ Պաստորեն, 4-րդ, արդեն 4-րդ դարը մենք ունեցել ենք հիանալի հրաշք պատմական վայր ունենք, որը վկայում է, որ 4-րդ դարում, դրանից ավելի շուտ, մենք արդեն ունեցել ենք մշակույթ, պատմություն, ճարտարապետություն եւ հզոր ուժեղ պետություն։ Ես մի երազանք ունեի, երբ որ տատիի հետ խոսում էի, ասում էի՝ «Տատ, դու կտեսնես, որ ես մի օր այդ քո պատմած բոլոր հեքիաթները, բոլոր լեգենդները, այդ ամեն ինչ, որ դու հիմա ինձ պատմես, փորձում ես ծովեր ասես, որ ես չմոռանամ, որ ես հայ եմ»։ Ես ասում էի՝ «Տատ, այ դու կտեսնես, որ ես կկատարեմ քո երազանքը, կվերադառնամ եւ կգնամ, կտեսնեմ, կսովորեմ»։ Ասում էր հայերեն սովորի, հայերեն, տարերը սովորի, այն մարդը, որ հայերեն չգիտի, հայ չի կարող լինի։ Արա գածոտնի երկրորդ մասի տեքստը ես մենակ եմ կարդացել, մենակ եմ սովորել։ Չեմ ավոտ։ Այո։ Չեմ ավոտ։ Այսօրվա իմ տեքստերը այն աղջիկով, որ ինձ միշտ օգնում էր, որ ես սովորեմ հայերեն, այսօր չէ, այս անգամ չի կարողացել ինձ օգնել։ Եվ ես համարի արդեն մենակ կարողանում եմ կարդալ։ Եվ իհարկե որտեղ կարող են գալ, ես շնորհակալություն հատնել նրա համար, որ կան այդ հայերեն տարերը, իհարկե Օշական, եւ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի գերեզմանը։ Ճանաչել իմաստություն եւ զխրատ, իմանալ զբանս հանճարոյ։ Ահա հայերեն թարգմանված առաջին նախադասությունը Աստվածաշնչի 301 թվականին քրիստոնեությունը որպես պետական կրոն ճանաչելուց հետո երկրում եղած Աստվածաշնչը երկրում եղած Աստվածաշնչի գրքերը, ծիսակատարությունները եւ այլ եկեղեցական երկերը կատարվել են հայերին ոչ հասկանալի լեզուներով՝ հունարեն կամ ասորերեն։ 4-րդ դարի վերջում Հայաստանը հայտնվել էր ծանր իրավիճակում։ Այն բաժանված էր Բյուզանդական կայսրության եւ Սասանյան Պարսկաստանի միջեւ։ Հայ ժողովրդին ձուլման վտանգից փրկելու համար Մեսրոպ Մաշտոցը կազմում է հրատապ ծրագիր՝ թարգմանել գրքերը Աստվածաշունչը հայերեն։ Արարողությունները, քարոզչությունը կատարել հայերեն, ստեղծել ինքնուրույն գրականություն, ինքնուրույն հայերեն գրականություն։ Այսպես ընդամենը մեկ հոգին կարող է փոխել ամբողջ պատմության ընթացքը, կարող է փրկել մի ողջ ազգություն ոչնչանալուց։ Սա իմ անձնական կարծիքն է։ Այս եկեղեցում ըստ հնագետների թաղված է Մեսրոպ Մաշտոցը։ 443 թվականին Վահան Ամատունի իշխանը Մեսրոպ Մաշտոցի հիշատակին կառուցում է եկեղեցի, որը երկրաշարժի պատճառով չի պահպանվել, փլուզվել է, բայց 1879 թվականին կաթողիկոս Գևորգ 4-րդը սկսում է նոր եկեղեցու կառուցումը, որը ավարտվում է 1884 թվականին։ Վահան Ամատունի իշխանը իր կյանքի օրոք կտակ է գրում եւ խնդրում է իր հարազատներին, բարեկամներին, որ իրեն հողարկավորեն Մեսրոպ Մաշտոցի գերեզմանից 40 բազուկ հեռավորությամբ։ Վահան Ամատունի
մնացած տարերը չեմ սովորել, բայց օպերատորը կողքից հուշում է մեծ իշխան, մեծանի իշխան հայոց, ճիշտ եմ, մեծն հին բարբարով չէ, մեծն իշխան հայոց, որը ժամանակ տատիկս էլ էր տենց բարբարով խոսում, այդ հիշում եմ հենց մեծն իշխան հայոց։ Ըստ Մեսրոպ Մաշտոցի աշակերտ Կոյրունի, 405 թվականին Մեսրոպ Մաշտոցը իր սուրբ աչով ստեղծեց սքանչելի հայերեն լեզվի տառերի նշանագրերը։ Ըստ Ավետիք Իսահակյանի, Մեսրոպ Մաշտոցը մեզ հայերիս օգնեց պահպանել մեր հայությունը, մեր մշակույթը, մեր հոգին։ Մենք չձուլվեցինք, չոչնչացանք, որովհետև Մեսրոպ Մաշտոցը կարողացավ ստեղծել ամենամեծ նվերը, որը կարող է ունենալ ազգությունը՝ տառեր, հայերեն տառեր, հայերեն լեզու, որով խոսում ենք միայն մենք, հայերս։ Մեր ծրագրի իմաստից մեկը նա է, որ մենք սովորացնում ենք երեխաներին խաղալ մեր պապենական խաղերը։ Եվ երբ ինձ ասացին, որ Օշական գյուղում կամ մի հոյակապ տեղը, որը կոչվում է բունիկ, ես ասացի, այո, yes, we made it։ Եվ մենք հիմա գտնվում ենք բունիկ հյուրատնում, ճիշտ եմ ասում։ So, գնացինք տեսնենք, թե ինչ է կատարվում, ահա ես երևի, hey, բարև ձեզ, ես Լոլան եմ, անսպասելի Հայաստան, Վարդուհի։ Ինչքան գիտեմ, դուք հնարել եք այս սպեսիֆիկը կամ հոյակա բանը, որը որ կոչվում է երեխաներին բոլորին հրավիրել, ամեն կիրակի օրն է կատարվում այդ։ Ամեն կիրակի չէ, ավելի շուտ պայմանավորվածությունների պայմանավորվածությունների և Օշականից են ունենում և տարբեր երեխաները գալիս են ձեր մոտ և դուք սովորացում եք այդ պապենական խաղերը, ինչ որ հատուկ ծրագիր եք հորինել։ Մի մասով խաղում ենք այն խաղերը, որոնք որ տատիկները մամաները են խաղացել, մյուս մասով ինտելեկտուալ խաղերը։ Բայց ոչ մի gadget, ոչ մի բացարձակ այդ մասով ոչ մի gadget, պապենական խաղերը և ինտելեկտուալ խաղերը իհարկե։ Եկեք նաց գնանք։ Գնանք։ Ա՜ու, ում կրակեցի, հայտնի չի, բոլորը առողջ են սաղեն ապերատորները, քամերմենները, are you right? Ոկե, բոլորը կար, բայց իրականում նսկև է, Սո, կրակում եք սրանից, բայց ձիտ չեք խապում, չէ, կենթաններին չեք վնասում, բամ եք վնասում, ուղակի խապում եք, շիշը դնում են շիշին տպում են, թույն։ Դա, գնացինք, հիմա պապենական խաղերից ենք խաղում, չգտամ, ու ինչ լս, թու ին բաներ այս եք պորձենք նիկարենք, չէ, կնիկարենք բուշ, խոստանում ես, խնդրում եմ, պլիս, պլիս, գնացինք, ահա, ես պատրաստ եմ, ինչ պետք անեմ, ինչ բացատրեք, ոխ, ես ինչ լավ են, նստեք, երեխեք, եկեք, ես չգիտեմ ինչ պետք անեմ, ով այս ավերացնելու, ժայտքում ենք կատարում է այդ, մեկը չկա, մեկը պետք է բռնել, ահա, մեկը դու բռնում ես, ահա, կծում ենք, ամբողջով կծում ենք վերև, հետո ամեն մեկ ասում ենք, ահա, մի ատնե պետք է վեկա, ահա, հասկացա, հիմա 4 ատնենք իր արետ կծում, չէ, մի հատը կծում ենք, մի հատը վերցում, ահա, հասկացա, հիմա պետք է երրորդը վերցնել, մեկը էլի վերև պետք ադարձրանա։ Բայց այդ միջը միջը վերտը դում ես այդ նուսյան, կնիմա, ես ոնց է կարելի սովր։ Երեխի կեշեմ կաղան, հելի դուք նորձեք։ Երկու ձերքով չի ավարվում։ Տատի ճան, տատի ճան։ Ավտա, ուհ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 ու
անում։ Օպա։ Գնացինք։ Գնացինք ներս։ So, let's go։ Ինձ համար ամենակարևոր հանգամանքը իմ կյանքի նպատակն է, որ իմ Հայաստանում
իմ մայր քաղաքում, իմ մայր երկրում փորձում եմ պահպանել հնությունը։ Եվ ես ցանկացել եմ այստեղ Արփիի հետ, որը որ գնել այս տունը, ուտենց չի փորձել ներկել, գեղեցկացնել, չգիտեմ ինչ որ բաներ անել, բայց փորձում ենք, բայց ոչ ներկելով։ Սենք բոլորը տատիկից են մնացել, այո, այս կողպեքների, հարկի սա ի տարբերություն Եվրոպայի, մեզ մոտ սիրո խորհրդանիշը չի ամրության։ Ոչ, սա մեր մոտ ընտանիքի խորհրդանիշն է, մենք սրանք չենք ամրացնում կամուրջների վրա, Եվրոպայում դա շատ տարածված է։ Ես հիշում եմ, որ տատիս նա խրծով բանաներ էր իր գոգնոցի վրա, ասես ման տարի, մեր կասում, «Էս ինչ ասում են, ծովինար ոսկիներ վրա տեսնում եք այս բանաները, բոլորը մնացել է իմ ոսկիների, ծավալ կգնաք կգտնեք»։ Աստիճանները, ոնց հասկանում եմ, մնացել է 1800 թվականից, չէ՞։ Այո։ Հիմա մենք կանգնած ենք մի հատվածում, որը անվանում ենք Ռաքաստ։ Ռաքաստ ինչու՞։ Հիմա տես, պատկերացրու այստեղ խաղողն է լցված, ու դու ոտքերով այսպես ես անում։ Այս այն մոմենտն է, այն վասն։ Այո, փորձի, պատկերացրու։ Ուստի մենք տշելով տանում ենք այնտեղ։ Չենք տշում, բայց չենք անում։ Հյութ է եկա, խաղի հյութ է։ Հա, իրոք հասկացա, այստեղ ցենց ինչ որ ցենց բան կատարված, հա։ Եկավ լցվեց գուփի մեջ։ Կարասնեի տեսնում ես, եթե իրենց տեղաշարժելու հնարավորինս քիչ պետք է տեղաշարժել, որովհետև կարան վնասվեն։ Չեն սիրում կարասները։ Իրանք հին ժամանակաշրջան կարասները դրվել են, նոր պատերը կառուցվել են։ Վաո։ Պատերն 1 2 3 4 5, եթե համարենք, որ այս տունը 1800 չգիտեմ քան թվականի է, այս կարասները այտենց մնացել են։ Այս մարդկանց այս տատին, որը որ ձեզ վաճառել։ Հա, մենք այսպես բան ենք ունեցել մեր տանը։ Կամոդ։ Կամոդ ենք ունեցել։ Թախտը պատահական չի։ Սա երբ որ օշականի կենցաղավարությունը պատմությունն է ուսումնասիրում, հասկանում ես, որ պարտադիր թախտ են ունեցել օշականցիները մարանում, ինչի համար։ Գինին պատրաստելուց հետո տանտերը պարտադիր հատուկ բաժակով, ահա, պետքա փորձեր։ Այսպեսի բաժակով։ Պիտի փորձեր։ Բա թախտը ինչ կապ ունի դրա թախտը։ Եթե ինքը խմեց եւ 30 րոպե հետո, եթե ինքը ոդքի վրա էր, դա նշանակում է իր գինին վատն էր, պետքա թափել։ Դրանով խմում ես, համբերում ես 30 րոպե։ 30 րոպե կանգնած մնում ես։ Եթե դու դեռ ոդքի վրա ես, հետո ոդքի վրա ես, հետո ցենց այսին։ Ու պարտադիր խրացնելով։ Ոնց է խրացնի։ Ստեղից փորձելով իջնում ա, կես ժամ հետո խրացնում ա։ Այո։ Խրացրեցի, փորձեցի հիպոթետիկլի, բայց այդ պապանական այդ հոգին այստեղ մնացել ա։ Այդտենց պահպանեք։ Լավ, հիմա այդ կարակը այդտեղից իջացնեք։ Պրոդյուսերըս ասել ա, լոլ, ես քո մաքսիմումն այլ չճաղանաս։ Աստի այ խիղճըտ, 58 կիլո եմ, էլ ինչքան չճաղանամ կամ էլ ինչքան իհարեմ, արջան կշռվում եմ։ 36 թվականի քշերքը բա որ ավել ցույց տվեց։ Լավ։ Էքսկլյուզիվ։ Երկա թե նշանականին կանգնած է քշերքի վրա։ Սպասի, ինչ երբ եմ Երևանի սիրուն աղջի ունքերդ կամար, հաստատ գիտեմ, որ ծվել ես օշականի համար։ Հոպ, տղաները հուսով եմ լսեցին օշականին։ Ես հետ մտա ձեր բակ, առաջինը ինչ ես տեսա, այս հոյակապ, գենիալ երկաթյա այս նախշերն էր։ Օշականում ունենք մշակույթի տուն, որը կառուցվել է Թամանյանի տղայի վարդ։ Տղայի Գևորգ Թամանյանի։ Հա, Գևորգ Թամանյանի կողմից։ Եվ պատշգամբը մի փոքրիկ հատված։ Այսպեսի էլի ճաղերով է պատված։ Ես ենթադրություն ունեմ, որ չի բացառվում, որ տանտերերը խնդրել են ճարտարապետին այնուամենայնիվ տալ նաև իրենց պատշգամբի լուծումը։ Իհարկե դա դեռ պարզելու բան է, մենք արխիվ դիմել ենք, որպեսզի պարզենք, բայց չի բացառվում, որ թամանյանական ձեռագիր կա այստեղ, այսպես ասեմ։ Մենք անպայման կվերադառնանք օշական, անպայման մի անգամ ես կանցնենք այս մարզով, բայց մի բան պետք է անեմ, մինչև ես դուք խոսացեք, մինչև ես դառնամ, էլի ես չեմ կարող եք չանել, ստատուս հիշողությունն է, հասկացեք։ Այ էս ով դա էսա բուրիկա։ Ահա։
Հիմա ի՞նչ ես ասում, ասում ես ջու-ջու-ջու-ջու-ջու-ջու։ Ասում ես ջու-ջու-ջու-ջու-ջու-ջու ու շփում ես։ Բայց ասեմ չեն գա։ Չէ, չէ։ Իրանց ձայնային համարտակությունը չի։ Շփիշի։ Ես ուր, բա դու ինչի՞ ես գալի ես, դե որ վախենում են հիմա։ Հավերը ո՞վ է հաճակվելու։ Ես հավերին տրամադրել չգիտեմ։ Այո։ Քո՞մո չի ասում։ Ես հավերին չեմ կարող։ Ջու-ջու-ջու-ջու։ Բլեն մի հավը ո՞նց է այսպես զողալը։ Այդ ո՞նց է։ Արե, կեք էստեղ։ Խեղճ հավեր, քշեց։ Ջու-ջու-ջու-ջու-ջու։ Մու, ջու-ջու-ջու։ Արթուր ջան։ Արիքը։ Արթուր։ Արթուր ջան, լոլակ ուտես։ Ես գիտեմ, որ այն մարդիկ, որոնք որ օրինակ միշտ են օգտագործում, լավում է շատ հարուստ սպիտակուցները հարուստ ապրանքներից մեկը, այլ մենք այստեղ ունենք ընկույզ, այո, պոպոկ, պոպոկ, այսպես կապազան լվանալ, չէ՞, առաջինը լվանալ, եփել լոբին, ջուրը նաև աչքաչափով է, չէ՞ լցնում, ասկի, որ ինքը եփի։ Եթե դու ուզես սարքել նախաշուն, նախապես պիտի լոբին թրջես, որ ինքը մի քիչ տրզի, հետո թափես, նոր ջուր ավելացնես, նոր եփես։ Ես նենց եմ սիրում մեր այդ լեքսիկա, որ ասում են ռիշտան մաժել է պետք, լոբին տրզել պետք, արտրզի, չգիտեմ, այդ ընկան ու այդ ամբողջովին ես թվում է համը դրա մեջ է։ Համը այդ specific մեջա։ Դե ինչ, մենք հիմա պետք է սպասենք միջով լոբին։ Happy is Ու երկար պիտի սպասենք։ Ու երկար պիտի սպասենք նենց որ։ See ya։ Եվ ես վերցրեցի մեծ գդալը, որպեսզի փորձեմ ինչ տերզած լոբի։ Ահա, այսպես պետք է դատարկենք այստեղ, այսպես։ Հա, բայց աշխատի նենց։ Արանջերի։ Այ ջխլենք սա, աջջա։ Հենց որ պետք է օգնություն տղամարդի կորում են։ Հիմա ալյո Դու ուտելու բան այսօր չես ստանալու, դու այսօր սոված ես մնալու, այ կտայսն ես։ Ես քեզ խոստացա։ Հիմա ինչ ենք անում։ Հիմա մենք այս հավանգ։ Այս հավանգով։ Այդ պոպոկը պետք է դուտես, պիտի այնտեղ անես, որովհետև ամուր տեղա, հենք ամուր։ Սողն ու սողտորեն վրացվա երկու երնենք մետեղ։ Լցրեցին։ Մատ փորձը մնի։ Հաստատ ես մտածել։ Լավ է մտածել։ Լավ է մտածել։ Գնացի։ Ես հասկացա, ինձ պրոդյուսերը ասում է նիհարի, բայց ո՞նց նիհարեմ, եթե ամենակա ասած բան ես տալի ես ուտը։ Ուշադրություն, ուշադրություն։ Օշական լաբով։ Շու, լավ հաշու։ Ո՞վ էր ասում ձեզանից, որ այն ինչ որ ես սարքեցի, դուք չեք ուտելու։ Հա, տեխնիկը եւ ադմինիստրատորը։ Այս հավանքով, հավանգով, հավանգախաշ կանեմ ձեզ, հա։ Հավանգահար։ Բայց երկրորդը ես ինչ եմ ցարքում, լոբախաշ, օշական լոբախաշ։ Լոբախաշու։ Ձեզ կանեմ հավանգահար, իսկ լոբին կանենք լոբախաշու։ Օշական, մեյդին օշական։ Մեյդին օշական։ Օշական լոբախաշուն ուտում են թթվով, թթվով։ Այո։ Իսկ այլա լոբին շատ քիչ լցնել, իսկ թթուն շատ ան։ Այո, հարկ է կարող։ Լինի թթվախաշու։ Всё, հիմա պիտի սա նաև բան թրթես։ Հա պաստորեսը լոբու խաշա։ Գդալը չի կանգնում, բայց ես էլ արդեն էլ այդքան ուշ չունեմ պատելու։ Դու տես չես ուտելու։ Բա ո՞նց եմ ուտելու։ Դու սա, դու պիտի 4 հացով իրան թիկով ուտես։ Այսքան փոքր է։ Լոլիկը ուտում է լոբա խաշու եւ լոլիկ։ Այո, լոլիկը ուտում է լոլիկ լոբա խաշու։ Լոբա խաշու։ Ամեն։ Անոյ։ Գնացինք բարձման։ Չեմ ասի, համով է թե ոչ։ Ինգո։ Մակասել։ Ինգա էպիզոդը ասում ես ամեն ինչ շատ համով, շատ համով, ի՞նչ անե որ շատ համով։ Չէ՞ հավատում, եկեք արփի են տուն։ Լոբախաշի սարքելու։ Լոբախաշի սարքելու փորձեք, հետո կգա կասեք լոլ, համով չէ, թե համով է։
իրոք շատ համով է, շատ յուրահատուկ է։ Սա սպասելի Հայաստաններ, եւ մենք գտնվում ենք Օշական գյուղում, Բունիկում, որը գտնվում է Նալբանդյան փողոցում, երկրորդ ներմուծքում։ Հոյակապտեղ 1925 թվականի տուն, հրաշալի հին պատմություններ։ Այսօր նաև ես այցելեցի Ձորաբ գյուղը, որտեղ գտնվում է արշակունիների դամբարանը։ Օրը շատ full of emotion, չգիտեմ արեն այդ ոնց է կոչվում, բայց շատ մեզրոպ մարդոցի գերեզմանը, եկեղեցին, երբ դու տեսնում ես այդ ամեն ինչը և հասկանում ես, որ դու այդ հրաշքի ինչ-որ մի փոքր մասնիկն ես։ Նաև այսօր ունեի մի ուրիշ երազանք, միշտ երազում եմ աստղերին դիտել աստղադիտարանում, բայց ցավոք սրտից այդ երազանքը հիմա այսօր չկատարվեց, որտեղ աստղադիտարանը ինչ-որ տեխնիկական խնդիրների պատճառով թույլ չտվեց, որ մենք նկարահանենք, թե մենք չհամապատասխանեցինք իրանց ֆորմատի հետ, թե ինչ-որ ուրիշ պատմություններ, բայց շատ ափսից, որտեղ կային մի հրաշալի պատմություններ Վիկտոր Համբարձումյանի կյանքից, որոնք որ կուզենայի պատմել նաև, բայց դե մյուս անգամ համոզված եմ, որ աստղադիտարանը թույլ կտա, որ մենք նայենք աստղերին և տեսնենք, թե ինչ նշանակում է աստղերին նայելը։ Ատենց, սա սպասելի Հայաստաններ, և ես Լոլան, սենց էլ ալինում, Արագածոտնի մարս, երկրորդ անգամ, սիյա։ Բայ-բայ։ Հաղորդման հովանավորն է Դոկտոր Ձի կլինիկան։ Դոկտոր Ձի կլինիկայում ձեզ կդիմավորի տարիների փորձառություն ունեցող բժիշկ ստոմատոլոգների թիմը։ Կլինիկան համագործակցում է ինվիտրո լաբորատորիաների ցանցի հետ։ Ավելի քան 4000 տեսակի անալիզ կարող եք հանձնել կլինիկայում կամ հարկ եղած դեպքում մեր բուժքույրը կայցելի ձեր տուն։